Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է իրավաբան Հայազգային կոնգրեսի վարչության անդամ Արմեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Ուզում եմ մեր զրույցը սկսենք մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճռից կամ վճռներից։ Ինչ է կատարվում։ Կարծես թե անդադ վճռներ են կայացվում, որոնք հակասում են Հայաստանի Հանրապետության դատական համակարգի ժամանակին կայացված վճռներ։ Դե բնական է, պետք է հակասեն, որովհետև այդ ժամանակաշրջանը 2008-9 թվականներ, մինչև 10 թվականը վերջի գործով վճռը, Նիկոլ Փաշինյանի գործով վճռը, դատական համակարգը վերածվել էր բաժիչ գործիքի իշխանության ձեռքին, այդ ռոբասերժական համակարգը, որը փաստորեն մարտի 1-ին կամ 2008 թվականի նախագահական ընտրությունների այդ բաժիչ մի բան էր, որով անդիմությանը փորձում էին դրսել նաև դատարանների միջոցով, եւ բնական էր, որ այդ դատավճիռները մի օր պիտի այս հանգուցալուծմանը գային։ Շատ կարևոր եմ համարում վերջի երկու վճիռները, որովհետև Ալեքսանդր Արզումանյանի եւ Սասուն Միքայելյանի վերաբերյալ եվրոպական դատարանի երկու վճիռները, որովհետև սրանք վերաբերվում էին 7-ի գործին եւ 7-ի գործի բուն էությունն ինչ էր։ Մեղադրանքի կողմը կամ իշխանությունը, որովհետև դա ուղիղ իշխանական պետ պատվերով իրականացվող քրեական հետապնդում էր, փորձում էին հրամցնել, որ սա հակաօրինական գործողությունների կամ զանգվածային անկարգությունների գործընթաց է եղել, պաշտպանական կողմը փորձում էր այնուամենայնիվ անգամ այդ պայմաններում ապացուցել, որ սա խաղաղ հավաք է եղել, որի դեմ օգտագործվել է կոշտ միջամտություն, ինչի արդյունքում ընդհուպ մենք ունեցել ենք 10 զոհեր, կամ առնվազն 10 զոհեր, ինչպես ընդունված է ասել, եւ բազմաթիվ մարմնական վնասվածք ստացած քաղաքացիներ, ոստիկանության աշխատակիցներ։ Այս վճիռներով շատ կարևոր մի բան ամրագրվեց, ինչը չեմ հասկանում, թե ինչի 3 տարի շարունակ մեր արդարադատությունը հետհեղափոխական Հայաստանի կամ խուսափում էր, կամ այդպես էլ չկարողացավ գալ այդ իրողության ապացուցմանը, բանակի ներգրավվածությունը քաղաքական գործընթացներին, ինչը ուղիղ հաստատում է Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող արարքը, ապացուցում է այդ արարքը, բանակը չունենալով նման լիազորություններ ներգրավել ներքաղաքական գործընթացներին, եւ լավ էր, որ գոնե հիմա եվրոպական դատարանը այդ փաստը ապացուցված համարեց բանակի մասնակցությունը, բանակի ներգրավվածությունը, եւ դրա հետեւանքով քաղաքացիական 10 զոհերի, որպես հետեւանք քաղաքացիներից 10 զոհերը, այս եվրոպական դատարանի վճռում ամրագրվել է այս փաստը, եւ ես հուսով եմ, որ հիմա հայկական արդարադատությունը կօգտագործի եվրոպական դատարանի կայացրած վճռով, հաստատված վճռով այս փաստական հանգամանքը հայտնի քրեական գործի ընթացքում։ Պարոն Խաչատրյան, միգուցե իմ վերաբերմունքը տեղին չէ, բայց մի փոքր զավեշտալի է թվում։ Հիմա միելի վճռով Հայաստանի Հանրապետությունը պետք է փոխհատուցի Հայաստանի Հանրապետության Դանիայում դեսպանին Ալեքսանդր Արզումանյանին։ Ստա միսակ տարօրինակ չի ստացվում։ Չէ, տարօրինակ չի, նախ ասեմ, որ որևէ ընդհացակարգ չկա այդ գումարից հրաժարվելու։ Չկա։ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է այդ գումարը վճարել սահմանված ժամկետում։ Հիմա մի նախադեպի մասին կարող եմ խոսել, բայց տեսեք, սա պետության թույլ տված սխալի համար փոխհատուցում է։ Սա իշխանության, որևէ իշխանության թույլ տված սխալի փոխհատուցում չի, սա
քո պետության սխալն է սեփական քաղաքացու նկատմամբ եւ անկախ նրանից այդ քաղաքացին հետագայում ինչ պաշտոն է զբաղեցնում, ես ասեմ, որ եվրոպական դատանը գուցե Նիկոլ Փաշինյանի գործով, ասենք թե մի շաբաթ հետո վճիռ կայացնի եւ նորից այդ փոխհատուցումը նշանակի փոխհատուցեն վարչապետին։ Իհարկե, քանի որ այստեղ եվրոպական արդարադատության իմաստով խոսքը գնում է մարդու խախտված իրավունքի վերականգնման եւ դրա նյութական կամ բարոյական վնասի փոխհատուցման մասին։ Իրավական միտքը այդպեսի նախադեպեր ունի աշխարհում։ Ես կարծում եմ, որ արդեն Ալիք Արզումանյանի նախադեպը կա եւ Ալեքսանդր Արզումանյանի նախադեպը արդեն նախադեպ է, պետական պաշտոնյան ստանում է փոխհատուցում եւ կարծում եմ էլի կլինեն վստահաբար, որովհետեւ միգուցե մեզ մի քիչ խորթ է թվում պետությունից փոխհատուցում ստանա պետական պաշտոնյան, որտեղ երբևէ պետական պաշտոնյայի Հայաստանում կամ նախկին այդպես բան չենք ունեցել, որ դա, բայց հիմա Ալեքսանդր Արզումանյանի դեպքը արդեն կա այդ նախադեպը, երկրորդը կարող լինել Նիկոլ Փաշինյանի դեպքը, որ պետության ուրեմն բարձրագույն պաշտոնը զբաղեցնելու պարագայում եվրոպական դատանից կարող է նման վճռով ստանալ փոխհատուցում։ Ես ասեմ, ունենք նախկինում նախադեպեր, երբ եվրոպական դատանի վճռով այդ փոխհատուցումներից հրաժարվել են քաղաքացիները, անձինք, օրինակ Գագիկ Ջանգիրյան, այդ ամբողջ գումարը, եթե չեմ սխալվում, փոխանցեց անվտանգային որևէ ֆոնդի, հիմա ես չեմ հիշի բանակի, ամեն դեպքում կապված էր անվտանգային որևէ ֆոնդի, եւ այդ ամբողջ գումարից հրաժարվելու ձեպը այդ է, երբ որ ստանում եւ փոխանցում է ինչ որ ֆոնդի, այնպես որ ես չգիտեմ, կստանա Ալիք Արզումանյանը այդ գումարը, Սասուն Միքայելյանը այդ գումարը կստանա թե չի ստանա, այնուամենայնիվ դա նրանց իրավունքն է եւ իրավաչափ եւ տրամաբանական իրավունք է այդ գումարը ստանալը, որովհետեւ մեծ հաշվով ի վերջո Ալիք Արզումանյանին տարի ու կես անդադար ցուցադրել են որպես ծանրագույն հանցագործություն կատարած անձի եւ ընդ որում դրանից հետո փաստորեն 10 տարուց ավել դեռ այդ խարանը դրված է այդ անձանց վրա, ընդ որում նորից եմ կրկնում, դրանք շինցու քրեական գործեր են, դրանք ընդդիմությանը խեղճացնելու, խեղտելու, ազատությունները խեղտելու պետության իշխանության կողմից կատարված ապօրինի քայլեր են։ Պարոն Խաչատրյան, ես այդքան լուրջ իրավական գիտելիքներ չունեմ, դրա համար հաջորդ հարցս երկու ենթահարցից է բաղկացած։ Հիմա առաջին ենթահարցը տամ, դրան արագ պատասխանեք, կարճ, եւ անցնենք երկրորդ մասին։ Միեդի վճռը անքննելի է, չէ՞։ Կասկած չի հարուցում, հարցման ենթակա չի, կասկած չի հարուցում, եւ ես չգիտեմ նախադեպ, երբ եվրոպական դատանի որևէ վճիռ հարուցել է նման կասկածներ։ Լավ, եթե դա կասկած չի հարուցող վճիռ է, եւ դուք ասացիք, դա պետության սխալ ուղղելու համար է, եւ եթե պետությունը սխալ է գործել, ապա ինչ որ մեկը դրա համար պետք է պատասխան տա գործած սխալի համար, թե ոչ։ Կոնկրետ դիցուկ դատական համակարգի մասով եմ արցնում։ Երկու տարի շարունակ 18-20 թվականների ամբողջ ընթացքը ես որպես իրավաբան անդադ բարձրաձայնել եմ այդ մասին։ Առաջարկներ ենք ներկայացրել, որ առնվազն եվրոպական դատանի վճիռներով հաստատված հա դատական այն սխալները, որոնք կատարվել են դիտավորությամբ, պիտի հետևանք առաջացնեն առնվազն այդ դատավորների համար։ Տեսեք, Ալեքսանդր Արզումանյանի գործով կայացրած առաջիացյալի դատանի դատավորը դեռևս պաշտոնավորվում է։ Վերակնի Ճաճյանում վստահ են, որ կան պաշտոնավոր Ճրաբեկ Աճյան։ Ու այս դատավորներից որևէ մեկը այսօր անգամ բացատրություն չի տվել, թե ինչի են ակնհայտ փաստերը, որոնք դատավարության ընթացքում ներկայացվել են այդ դատավորների կողմից հաշվի չէ։ Տեսեք, դրանք գլոբալ իրավական խնդիրներ չեն եղել։ Սասուն Միքայելյանի գործով, օրինակ, դատարանը արձանագրել է, որ Սասուն Միքայելյանը զրկված է եղել
իր դեմ ցուսում տվող բկաներին անձամբ հարցաքննելու կամ իր կողմից ներկայացվող բկաներին դատարանում հնարավորություն տա, որպիսի հարցաքննեն։ Ես կարող եմ այդ զավեշտալի դեպքը հիմա հիշեցնել, մի վկայի նկատմամբ որոշում էր կայացվել բերման ենթարկելու Սասուն Միքայելյանի գործով։ Պաշտպանը հայտարարեց, որ վկան դատարանի շենքում է եւ միջնորդեց, որպեսզի վկային բերեն լսելու։ Մեղադրող դատախազը հայտարարեց, քանի որ բերման ենթարկելու որոշում կա, պիտի պարտադիր բերման ենթարկե։ Ինչից հետո Արսենյան Հոբիկը արդեն փաստաբանը Սասուն Միքայելյան ճարը կտրված աննախադեպ բան եմ ասում։ Միջնորդություն ներկայացրեց դատախազի նկատմամբ դատահոգեբուժական փորձակնություն նշանակելու մասին։ Այս տեսակ աբսուրդների մասին ենք մենք խոսում։ Ու այս դատավարությունները իրականացրած դատավորները դեռևս պաշտոնավարում են։ Երբ որ դատական օրենսգրքում, եթե չեմ սխալվում, 19 կամ 20 թվականներ այդ փաթեթը բերվեց, մենք առաջարկում ենք, որպեսզի սա դառնա դատավորն, այս տեսակ խախտումները դառնան դատավորների նկատմամբ կարգապահական վարույթ իրականացնելու հիմք, ընդհուպ մինչև լիազորությունները դադարացնելու, բդխին տալ այդ լիազորություն, այդպիսի լիազորություն դատավորների կարգավիճակից զրկելու այս տեսակ բաներում, հա, խախտումների դեպքում, որտեղ հիմա տեսեք, ես նաև 19 թվականին կարծեմ, եթե չեմ կամ 20-իներ նախապատրաստել էինք հայտարարություն հաղորդում կատարված հանցագործության մասին, որը պատերազմի պատճառով մասնավորապես այսպես բան չարեցինք, բայց ես ուզում էի դիմել հատուկ հնչական ծառայությանը, մենք ավելի շուտ, որտեղ ես մենակ չէի, եւ պահանջել, որպեսի քրեական գործ հարուցվի այդ դատավորների դեմ, ովքեր որ վճիռ են կայացրել մարտի 1-ով, որպես հանցավոր հանցակություն, խումբ, որը դիտավորությամբ արդարադատության դեմ որոշումներ է կայացրել, հանցագործություն է կատարել արդարադատության դեմ։ Եվ ես կարծում եմ, որ մենք ուշ թե շուտ պիտի անդրադառնանք այս հարցին։ Չի փակվել այդ հարցը։ Որովհետև տեսեք, ես վստահ եմ, չէ, տեսեք, այս ոսկորը կանգնած մեր դատական համակարգի բկին, որտեղ հենց ասում են դատավորներին շանս տանք ուղղվելու, իմ մոտ բնական հարց առաջանում։ Բա մարտի 1-ի դատավորները, բա Բյուզանդի փողոցով այդ վճիռ կայացրած դատավորները, շատ էլ չեն, բայց քանի դեռ դրանցից գոնե մեկը կա դատական համակարգում, ես չեմ կարող պատկերացնել անկախ դատական համակարգ մնացական Մարտիրոսյանի ներկայությամբ։ Հիմա անկախ չի դատական համակարգ։ Ոչ, որովհետև նորից նույն պատճառով, որտեղ այս դատարանում, այս դատական համակարգում կան պետական պատվերով քաղաքացիներին ազատազրկած քաղաքացիներ, ունեզրկած քաղաքացիներ եւ կան այսպես հայտնի օդիոս կաշառակեր դատավորներ։ Այս պայմաններում ես բացառում եմ դատանի անկախություն։ Հիմա կարող ենք ասել, որ եթե իսկապես կան նմանատիպ դատավորներ, հիմա էլ նրանք իրենց ծառայությունները օրվա իշխանության են առաջարկել։ Ցանկացած պահի, ցանկացած անձի կարող են առաջարկել իրենց ծառայությունները իշխանություններից էլ, որտեղ մենք ունենք, չէ, մի պա ունենք, երբ որ ակնհայտ էր, որ իշխանությունները դատական համակարգի վրա չունեն կոնկրետ ազդեցություն, ապօրինի ազդեցություն, սակայն դատական համակարգը գտնվում էր այլ ուժային կենտրոնների ազդեցության տակ, եւ ես պնդում եմ, որ այդպես եղել է։ Նույն Ռոբերտ Քոչարյանի քրեական գործով կամ մարտի 1-ի վերջին քրեական գործով ես պնդում եմ, որ դատարանները եղել են այլ ուժային կենտրոնների ազդեցության տակ։ Եկեք հարցը իրավական տիրույթից մի պատ դուրս հանենք եւ քաղաքականության, քաղաքական մտքի տեսանկյունից նայենք, ինչպես է հնարավոր, որ դատական համակարգը ենթարկվի ինդիմությանը։ Այսպեսի բան կա։ Դե հիմա գիտեք, մենք ցավոք սրտի ապրում ենք աբսուրդների երկրում։ Ես իշխանական պատգամավորների ելույթներ եմ նայում, այդ իմ համար աբսուրդ է, որ մենք ենք ֆրակցիա ունեցել, ինդիմատիվ ֆրակցիա, մենք նկարներով իշխանության ներկայացուցիչներին ասում ենք, ձեզ որտեղից այս ապարանքը։ Հիմա իշխանության պատգամավորը նկարը ձեռքին ընդդիմության ներկայացուցիչին ասում է, ձեզ որտեղից այս ապարանքը։ Բայց դատեք, գործադիր իշխանությունն էլ եք դուք, գործադիր իշխանություն քնչական մարմինները գործադիր իշխանության մաս են։ Տվեք հանձնարարականը, թող պարզեն որտեղից եւ դատեն։
Երբ որ մենք ենք նկարցույց տալիս, չգիտեմ, Իշխան Զաքարյան եւ ասում, որտեղից ձեզ այս հապարանքը, մենք չունենք որևէ գործիքակազմ, որևէ լծակ Իշխան Զաքարյանի ունեսվածքի մասին քննություն իրականացնելու համար։ Ես տրամաբանության խախտվածության նույնպես փունջ եմ տեսնում այս ամեն ինչին։ Ապացույցներ այլևս չկան, դրանք վաղեմության ունեցող գործեր են։ Ուրեմն հիմա էլ չես կարող ապացույցես հապարանքը որտեղ։ Մասում ենք անկախության օրվանից սկսած, գիտեք, ճիշտ եք ասում, բայց վաղեմությունը ոչ թե անցել է, որտեղ 25-30 տարի է անցել, այլ որտեղ այն պահին, երբ որ կարելի էր դա անել, դրանից արդեն անցել է 2 տարի ու մեր առաջ մեր օրակարգերն են փոխվել։ Մենք 18 թվականին առաջարկում ենք նոր իշխանության, ասում ենք բերեք անկախության օրվանից սկսած այդ անցումային արդարադատություն աստվածը բերեք իրականացնենք։ Բերեք 91 թվականից սկսած բոլորի ունեսվածքը, բոլոր իշխանության բոլոր ներկայացուցիչների ունեսվածքը 91-ից հանրապետության նախագահից սկսած։ Ով ինչ ունեսվածք ունի, բերեք ստուգման ենթարկենք, եւ եթե չեն կարողանա հիմնավորեն այդ ունեսվածքը, թող արդարադատության ծանր մուրճը բանան։ Դա կարող է հանգեցնել, նմանատիպ մոտեցումը կարող է եւ կարող է հանգեցնել պետության, պետական ինստիտուտների ապամոնտաժմանը, կազմականմանը։ Որովհետեւ լավ թե վատ, կորոնպասված թե ոչ, ինչ որ ինստիտուտներ ձևավորվել են, չէ՞, անկախությունից, որոնց վրա պետությունը խարսվել է։ Ախր այդ հեղափոխությանը ինչի եմ ես մասնակցել, հա՞, ես չունենալով քաղաքական որևէ շահագրգռվածություն, այլ որպես քաղաքացի։ Որտեւ ես մտածել եմ, որ այս հեղափոխությունը լուծելու է արդարության վերականգնման խնդիրը։ Տեսեք, կարելի է թողել այդ սահուն անցնել, բայց այդ պետք է սերունդներ անցնել։ Անկախ նրանից, ուրեմն այդ անցումային արդարադատություն ինքը տարբեր դետալներ ունի, բաղկացուցիչներ ունի, որոնցից մեկը այս համաներման կամ իրար ներելու գործընթացն է։ Սա սովորաբար անում են վերջում, բոլորը իրար ներում են կատարած հանցագործությունների համար, բայց այդ հանցագործությունները պիտի արձանագրվեր, պիտի օրինակ X պետական պաշտոնյան, որը իր ամբողջ կյանքում բացառապես պետական պաշտոնյա լինելով միլիոններ է կուտակել, պիտի մենք հասկանայինք, որ այս մարդու ճակատին կախարան, կաշառակերի, թալանչու, հանցագործի։ Իսկ եթե նա պատերազմի հերոսը։ Այդ պարագայում էլ պիտի արվի։ Որևէ մեկը նրա հերոսությանը չպտի կպնի։ Ես իմ օրինակ Մանվել Գրիգորյանի հերոսությանը որևէ մեկը չպտի կպնի։ Մանվել Գրիգորյանը եղել է առաջի պատերազմի գլխավոր դերակատարներից են ռազմական գործողությունների գլխավոր դերակատարներից մեկը։ Դա ինդուլգենցիա չի հետագայում հանցագործություն կատարելու համար, բայց որևէ մեկը իրավունք չունի կպնել Մանվել Գրիգորյանի կենսագրության այն հատվածը։ Բայց մենք ինձ դրան կպանք։ Դե հետ եմ ասում, այնտեղ խաթարվեց արդարության վերականգնման գործընթացը։ Որտեվ երբ որ Մանվել Գրիգորյանի ունեցվածք ունեցող մարդուն, այս խնդիրը պետք է լիներ, թե որտեղից այդ ունեցվածքը, օրինականն է թե անօրինական չի, ու որ մասնավոր անօրինականն է։ Բայց ոչ թե Մանվել Գրիգորյանին վերել հավասարացնել դուշոնկայի մակարդակի։ Այո, իհարկե։ Այսօր էլա կատարում է տեսակ սխալներ։ Ախր մարդասպանը, երբ որ դու գրպանահատության համար մեղադրում ես, քանդվում արդարադատության որակն ու բուներությունը։ Բայց այդ չի նշանակում, որ դու կարող ես անձին չարած արարքի համար բերես ու դարձնես հասարակության թշնամի։ Այստեղ պետք է այդ հենց սխալ ուղղությամբ վերադրվեց անձնային արդարադատությունը։ Հետո ինչ էր, այս հասարակության միակ թշնամին, միակ թալանչին Մանվել Գրիգորյանն էր։ Շատ վատ բան եղավ։ Պարզվեց, որ հա, հերոսական անցյալ ունեցող մարդկանց հերոսական անցյալին կացնով հարվածեցին դրան։ Մենք բոլորս գիտենք ով է եղել Մանվել Գրիգորյանը։ Բայց դա հիմա էլ կան նորից, նախկին հրամանատարներ կան, ռազմական գործիչներ կան։ Վերջերս Սեյրան Օհանյանը, հիմա կենթանի մարդուս խոսեմ, որ ավելի ազատ խոսեմ, Սեյրան Օհանյանը
մեղադրելու, դատելու քրեական գործով որպես մեղադ ամբաստանյալ էր, չէ՞։ Հիմա այդ կարծես թե շարկում այդ արդարացման որոշումը, կարժման որոշումը քրեական գործի, հիմա հնարավոր է, որ նորից ամբաստանյալի կարգավիճակի վերադառնա։ Բայց Սեյրան Օհանյանին սկսել են մեղադրել, որ 90-ականներին ռուսական, բայց այդ մեղադրողները գիտեն, չէ՞, Սեյրան Օհանյանի անցած, դրանից հետո անցած մարտական ուղին։ Ընդորում եղել են միշտ իր կողքին, իր հետ, գուցե հանդիպելուց ակնածանքով բարևել են պարոն գեներալով, չգիտեմ ինչով։ Այսօր շշրով հարվածում են։ Դե տեսեք, դա հենց ես կարծում եմ, որ ինքը պաշտպանում էր իր անցած այդ մարտական են, հերոսական ժամանակահատվածը պաշտպանեց դրանով։ Եթե Սեյրան Օհանյանին ասեն մարտի 1-ի ամբաստանյալ, ինքը թույլ չէր տա իրան այդ ձեռքը տաներ այդ շշին։ Ինքը որտեվ հիշում է, թե ինքը ինչ ելույթ ունեցավ մարտի 1-ի երեկոյան։ Ոնց էր սպառնում ժողովրդին ուշ կիրառել, եթե տեսներ, ինքը գիտի իր արած բաները, հա, այդ ոճիրները գիտի։ Ինչի, եթե մեկ ասեր քեզ, որտեղից էս դղյակը, ինքը ոնց էր հարվածելու։ Բայց իրան մեղադրեցին բանակ քանդելու մեջ։ Հասկանում եք, դի հասկանաս մարդուն ինչի մեջ էս մեղադրում։ Այո, իշխանությունը զավթելու մեջ կարելի է մեղադրել, պետությունը հետ կցելու մեջ կարելի է, ու պետք է մեղադրել։ Այսօր քնչական մարմինը թող գնա նստի մտածի դատախազության հետ, ոնց են այդ մարդ, թեև պիտի որոշում կայացնեն, գնում են մինչև վերջ մարդկանց ընդ որում ոչ ընտրովի մեղադրանքներ առաջադրելու, թե բոլորի համար համաներում է, որտեղ պիտի որոշի պետությունը իր առաջնահերթությունը։ Ես կարծում եմ, որ դատական համակարգում մենք ներելը կարա լինի այսքանով պայմանով, որ չդատենք այդ դատավորներ, բայց իրանցից պիտի դատական համակարգը միանշանակ ազատվի։ Պարոն Խաչատրյան, դուք ձեր խոսքում մի շարք արդեն իսկ ճակերտների մեջ հնացած եզրույթներ եք օգտագործում, անցումային արդարադատություն, վեյթինգի մասին ակնարկեցիք, ակտուալ է սրանց մասին խոսալը։ Տեսեք, էդ եմ ասում։ Չփակվեց այդ էջը։ Էդ եմ ասում։ Պահը բաց է թողել։ Հիմա նորից հետ գնալ վեյթինգ անելու կամ անցումային արդարադատություն իրականացնելու, մի հատ նոր արհեստական օրակարգ են բերելու, որը արդեն ժամկետանց գործիքներ են։ Պետք է փոքրացնել։ Վեյթինգը մենք խոսում ենք ամբողջ դատական համակարգի մասին։ Դա ուշացել է, չէ՞, արդեն։ Դա արդեն ուշացած է, դա արդեն ռուսների ասած պրավալ տված ուրեմն բանը, բայց պետք է դետալներ կիրառել, նորից եմ ասում։ Անկախ դատական համակարգ անհնար է ստեղծել նոր, այսպես դեմոկրատական բանին, եթե տեղ կա մարտի 1-ի դատավոր, եթե տեղ կա Բյուզանդի փողոցի դատավոր, եթե տեղ կա հանրությանը, այսպես հայտնի, ակնհայտ կաշառակեր դատավոր, որ տաքսիստի պես տարի փողը տվել են, վճիրը ստացել են։ Լավ, իրավաբանական համայնքը, փաստաբանական համայնքը շատ լավ գիտի այդ դատավորներին։ Ենթադրենք, ինչ որ մի օր իշխանությունը փոխվում է և Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ քաղաքացիական պայմանագիրը հեռացվում է իշխանությունից կամ հեռանում է, չգիտեմ։ Նրանց դեմ անհրաժեշտություն կլինի կիրառել անցումային արդարադատությունը։ Կամ անցյալի վերաբերյալ անցումային արդարադատություն ի թիվս նրանց։ Դեսեք, անցումային արդարադատությունը սովորաբար իրականացվում է հետ հեղափոխական հասարակությունների մեջ։ Ընտրական մեխանիզմներով փոխվող իշխանությունը խնդիր կարող ունենա, որտեղ ինքը հատուկ է այդ իրավիճակներին, հատուկ այդ հետը, որտեղ տեսեք, հիմա եթե օրինակի համար 18 թվականի մայիսին, հունիսին իշխանությունը այդ դատավորներին ուղղակի ասել, որ դի հեռանակ, որտեղ մարտի 1-ի գործերով վճիռներ եք կայացրել, ոստայ եղեք 1-2-3-ը գնալու են, մյուսները իրանց հետևից գնալու են։ Պարոն Խաչատրյան, կներեք, պետք է ընդհատեմ, դուք հիմա ներկայացնում եք ձեր ճշմարտությունը, հասկանալի է, ամբողջությամբ հիմնավորված եւ տրամաբանված է կոնա ինձ համար, իսկ որն է իշխանության ճշմարտությունը։ Հավանաբար պետք է իշխանությանը հարցնել, ես, բայց ես գիտեք,
չուզեցին փոխել դատական համակարգը, թե հասկացան, որ իրենք սխալ էին իրենց գնահատականներում։ Անկեղծ ասեմ, 19-20 թվականների ընթացքում իմ մեջ ողջամիտ կասկածա եղել, որ իշխանությունը ուզում է դատական համակարգին, այս դատական համակարգին պահել եւ օգտագործել սեփական խնդիրները լուծելու համար։ Իսկապես, որտեւ այլ դրամաբանություն չեմ գտել։ Որտեւ այն, տեսեք, երկրի վարչապետը, որին ապօրինի քրեական, հարուցած քրեական գործով, անհիմն քրեական գործով դատապարտել են երկարատև ասոտազրկման, գալիս է իշխանության եւ որևէ քայլ չի ձեռնարկում առնվազն իր նկատմամբ վճիռ կայացրած դատավորին օրինական ճանապարհներով, չեմ ասում քրեական պատասխանատվության ենթարկելու, առնվազն այդ դատավորին, այդ դատավորը չպետք է պաշտոնավարել։ Կարեն Անդրեսյանն ասում է, իմ ձեռքը լիներ, ես հենց այսօր վեթինգը կանեի։ Կներես, եղբայր, եթե դու արդարադատության նախարար ես, քո ձեռքում որևէ բան չկա, արդարադատության դեմ հանցագործություն կատարած դատավորների նկատմամբ քայլեր կատարելու, փոխեք օրենքները։ Ես ասում եմ, մի դրեք ժամկետ այդ բանի, վաղեմության ժամկետ մի դրեք կարգապահական վարույթալուցելու։ Ամբողջ բերեցի օրինակներ, Կիևի կոնվենցիան բերեցի, դատական համակարգի հետ, ասում եմ, չկա որևէ տեղ պարտադրված ժամկետ դնել հետադարձ։ Պարոն Խաչատրյանի վերջին հարցը, մի հետի վճռներին վերադառնանք, դուք դա բնութագրեցիք որպես պետության գործած սխալների ուղում։ Հիմա արդյոք մենք ունենք երաշխիք, որ Հայաստանի Հանրապետությունը այլևս նմանատիպ սխալներ չի գործի իր քաղաքացիների նկատմամբ։ Տեսեք, հենց այստեղ, պիտի մենք տարբերակենք բոլոր, անգամ դեմոկրատական պետությունների դատարանները գործում են սխալներ եւ եվրոպական դատարանը արդյունքում վճիռակայացնում է պետությունների դեմ։ Նախադեպերում նայում ենք Հոլանդիայի դեմ վճիռներ, Անգլիայի դեմ վճիռ, այսինքն բոլոր պետությունների դատական համակարգերը կարող են կայացնել այնպիսի վճիռներ, որոնք հետագայում եվրոպական դատարանի կողմից բեկանվեն կամ անդրադարձ լինի այդ կայացված վճիռներին։ Այստեղ խնդիրն է չի։ Այստեղ խնդիրը, նորից գալիս ենք այդ դատավոր մնացական Մարտիրոսյանը, իրանը շատ եք տալիս, որտեվ օրվա թեմայի մեջ Ալեքսանդր Արզումանյանը դատավորն է եղել։ Ես վստահ եմ, որ Ալեքսանդր Արզումանյանի դեմ անձնական որևէ խնդիր չի ունեցել։ Եվ եթե մնացական Մարտիրոսյանին թողնեին անկախ դատավարություն իրականացնել, ես վստահ եմ, որ Ալեքսանդր Արզումանյանի նկատմամբ կկայացներ արդարացման դատավճիռ։ Բայց քանի որ այս դատական համակարգը ուղիղ կատարել է պետության պատվերը, իշխանության պատվերը, այստեղ արդեն ես տեսնում եմ դիտավորություն, այսինքն մեծ խմբի կողմից կատարված հանցագործություն արդարադատության դեմ։ Այս տեսակ բաները մենք իհարկե պիտի սովորենք, որևէ դատավոր սխալից երաշխավորված չի, բայց այդ սխալը ինքը անում է, որտեղ ինքը համոզված է, որ այս գործով այս տեսակ արդյունքի պիտի հասնի, վճռի պիտի հասնի, այս ուրիշը, եւ ուրիշը, երբ որ այդ դատավորները, բազմաթիվ դատավորներ են հենց այդ ժամանակաշրջանում գլուխները դրել ուսներիս ու լաց եղել ու ասել, որ մենք ստիպված ենք այս սխալը պիտի մեր համար դառնա, բայց դրա համար մենք այստեղ պիտի շարունակենք եվրոպական դատանի այս վերլուծությունները բերենք նաև հայաստանյան իրականության մեջ, որպեսզի հետագա դատավորները, տեսնելով մնացական Մարտիրոսյանի վիճակը, հա, այս 10-քանի տարի հետո թե ինչ վիճակում հայտնվեց, որոշեն, որ ամեն դեպքում չարժի այդ վիճակում հայտնվել, այնպես որ թե դատական համակարգում, թե քնչական մարմիններում, թե դատախազությունում 2008-2010 թվականներին եղել են պարկեշտ մարդիկ, ովքեր հրաժարվել են կատարել այդ պետպատվերը, հանցագործություն չեն կատարել, ես կարող եմ անուններ տալ, տվեք, եւ մի տղայի հիշեցի, ցավոք սրտի, բավական երիտասարդ տարիքում ավտովթարի զոհ դարձավ, քննիչ էր, քնչական խմբի մեջ էր, Շինգավիթի քնչական բաժնից էր,
Տիգրան Բաղդասարյանի հարցաքննության ժամանակ մարտի 2 կամ 3-ին նախարարվել էր, ինչի պատճառով իրեն նաև պաշտոնն էին իջեցրել, հետաքննիչ էր դարձել Վահան Երկանյանը, ինձ չեմ սխալվում, ու այդ ձեռքի մատիտը կոտրել էր ու ասել էր, ես 37 թիվեք ուզում նորից սարքեք, ու հրաժարվել էր այդ բանից, դուրս էր եկել քննչական խմբից, հա, իրան շատ լավ քննիչ էր ընդունում Վահանին, ուրեմն քննչական քննիչի պաշտոնից ազատել էին, հետաքննիչ էին նշանակել, ու ինքը այդ մանր բացատրություններ էր վերցնում, էլի կան մարդիկ, դատախազներ կան, ովքեր հրաժարվեցին մասնակցել կամ ինչ-որ փուլից արդեն հասկացան, որ ինչ են անում, դուրս եկան, դատավորներ կային, հիմա վերջերս մեկը թոշակի գնաց, մի օրվա մեջ 3 արդարացման որոշում կայացրեց, դրանից հետո քրեական գործ մի հատ արագ հարուցեցին, հետո տեղից հանեցին, տարան, ասեցին առ քաղաքացիական գործեր քննի, մի խառնովի ոչ մի բան, ուզում եմ ասեմ, եղել են միշտ պարկես մարդիկ։ Այս դրական նոտայի վրա էլ ավարտենք մեր զրույցը, պարոն Խաչատրյան։ Ուզում եմ նաև որպես ցանկություն, ես այդպես բաներ տեսնում եմ դատական իշխանության մեջ գոն այդ բան, որ նախ այս աղբից ազատենք դատական համակարգը, ու ունենանք այնպիսի դատական համակարգ, որ անկախ նրանից, ով կլինի իշխանության, այդ դատական համակարգը, ինչ շատ դուր եկավ, երբ 18-19 թվականին դատական համակարգը այսպես դիմադրում էր իշխանությանը, այո, ու ես ուզում եմ, որ ունենանք մի հատ դատական համակարգ, որը համ իշխանության, համ ցանկացած ազդեցության ոլորտի պատրաստ կլինի դիմադրել, եւ հանդես գա որպես իսկապես դատական իշխանություն, դատական, անկախ դատական, գրագետ իշխանություն։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, իսկապես հետաքրքիր զրույց էր, հատկապես վերջին հատվածը, երբ հիշեցինք պարկեշտ պետական ծառայողներին, ըստ դրական նոտայի ավարտենք, շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրները իրավաբան և Հայ ազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ Արմեն Խաչատրյանը, լավ եղեք։